Ողջույն սիրելին հեռուստադիտող, եթերում Աստղածնունդն է, ես Արայիկ Համբարձումյանն եմ, ով շատ է սիրում ներկա գտնվել հայտի մարկան ծննդյան տարեդարձերին և ներկայացնել ծննդյան բոլոր մանրամասները։ Այսօրվա մեր հոբելյարը երգիչ Վահրամ Վազյանն է, և ես տեղեկացած եմ, որ Վահրամը այս օրերին գտնվում է Հայաստանում և որոշել է իր տիկնոջ և իր բալիկի հետ իր ծննդյան տարեդարձը անցկացնել իր հայրենի երկրում։ Судьбы ты не скроешь свои глаза, там когда-то были мы, а теперь шумит зима. Ինչ մենք կգնանք Վահրամին շնորհավորելու, ճանապարհին անպայման կկանգնենք Գարեգին Նժդեհի 22 կոտորակ 3 հասցեում գտնվող Մագա ծաղկի սրահում, այնտեղից կվերցնենք գեղեցիկ տոնական ծաղկեփունջ և հետո նոր կգնանք ու կշնորհավորենք Վահրամին իր ծննդյան տոնի կապակցությամբ։ Գնացինք։ Ահա և մենք արդեն Գարեգին Նժդեհի 22 կոտորակ 3 հասցեում ենք, որտեղ էլ գտնվում է մեր նախագծի գործընկեր Մագա ծաղկի սրահը։ Բարև ձեզ։ Ոնց եք, լավ եք։ Լավ ենք, շնորհակալություն դուք։ Շատ լավ, այսօր սիրված երգիչ Վահրամ Վազյանի ծննդյան օրն է և մենք գնում ենք նրա բնակարան։ Շնորհակալ եմ շատ, Մագա ջան, ձեզ լավ օր եմ մաղթում, իսկ մենք հիմա կլքենք այս սրահը և կգնանք միանանք մեր այս հոբելյարին երգիչ Վահրամ Վազյանին և կշնորհենք նրա ծննդյան տարեդարձը։ Շնորհակալություն, լավ օր։ Где волны бьются в камни и пески, твое целую тело, тебя ласкаю нежно, и страсть моя, ты боль моей души, души. Твое целую тело, тебя ласкаю нежно, и страсть моя, ты боль моей души. Шоколадное твое тело. Սելի հեռուստադիտող, ահա մենք գտնվում ենք հենց այն մուտքում, որտեղ էլ որ գտնվում է մեր հոբելյարի բնակարանը, այս տանն է ապրում Վահրամ Վազյանը, հիմա ես փորձեմ դուռը թակել, հետքան էլ լավ չի ստացում, որ ձեռքերը զբաղված են։ Բարև ձեզ, կարելի է, մենք ճիշտ ենք եկել Վահրամից բնակարանն է, համեցեք։ Բարև ձեզ, դուք Վահրամի մայրը, շնորհավորում եմ ձեր որդու ծննդյան օրվա կապակցությամբ և ամենալավ մաղթանքներն եմ հղում, դվարի գալուստ։ Շնորհակալություն։ Իդե պետք է անկեղծանամ և ասեմ, որ ես և Վահրամը ծառայքից ընկերներ ենք, մենք միասին ենք ծառայել, երնեք են օրերը։ 2001, 3 թվականները։ Վահրամ, այսօր ծննդյանդ որ ամի եք նստում։ 22 Պաստորեն ես 22 տարեկան է։ Մենք մի տարիքի ենք, իրանի տենք զա, 30 տարեկան։ Ես չէ ուզում տարեկս ասեի, Վահրամ։ Ստացվեց։ Ինչու որոշեցիր ծննդյանդ օրը նշես Հայաստանում։ Համընկավ, համընկավ, անցած տարի ես իրոք եկել է, որստեղ նշեի, մետ նույն օրել երեխուս կնքեցիք, ակրաս մա պատրաստում ենք, ես սպասմ երեխեն զաղթեր, որ գնայինք եկեղեցի։ Նախագծի հետ համագործակցում է Մագա ծաղկի սրահը և նա բոլոր մեր հոբելյարներին ուղարկում է գեղեցիկ օրիգինալ ծաղկեփնջեր։ Իդեպ ծաղկի սրահը գտնվում է Գարեգին Նժդեհի 22 կոտորակ 3 հասցեում, շատ օրիգինալ ծաղիկներ կնսած ես։ Ասեք, որ ծննդատանը ծնվեց Վահրամը։ Վաճ։
Բարամի երրորդ մասից ընդդատանա ծնվել։ Իսկ գիտեիք, որ տղա եք ունենալու։ Չէ, չէ, այն ժամանակ տենց բաներ չկար, Արայիկ ջան, հա, չկար։ Իսկ ինչու հենց դրեցիք Վահրամ անունը։ Պապիկը։ Վահրամ պապիկը։ Պապիկի անունը չի, բայց պապիկը առաջարկել է, պապիկը իրենը չի ուզում։ Խելոք երեխայա եղել փոքր ժամանակ։ Շատ չար, Արայիկ ջան, շատ, ահավոր, ահավոր չար։ Իսկ դժվար չէ, դուք ապրում եք Հայաստանում, Երևանում, ձեր որդին Մոսկվայում, այդ հեռավորությունը կարոտը չի մեծացնում։ Շատ դժվար է, շատ, Արայիկ ջան, չգիտեմ, բան չան։ Ոնց որոշեցիր գնաս Մոսկվա, հաստատվես այնտեղ, ստեղծագործես այնտեղ, ինչը քեզ տարավ այնտեղ եւ ինչից հետո որոշեցիր, որ պետք է մնաս այնտեղ։ Ճիշտ ասեմ, ես բավականին երկար ժամանակ թե Երևանում, թե Մոսկվայում աշխատել եմ, ռեստորաններում երկել եմ։ Նենց ստացվա, որ դաժ մարդի մեկի դեպքերից առաջ ինձ Դնեպրովը հրավեր ուղարկեց, Անատոլի Դնեպրովը, որ Արմենիա մայա երկի երկում էր, որ գնամ Մոսկվա, իրար հետ համագործակցենք, ես գրում է երկեր, իսկ ինքը կոմպոզիտոր էր, բայց կարճ տևեց ցուցորի ընթացքը մեր աշխատանքի, նոր պատրաստում էինք, նոր սկսում էինք ինչ-որ բաներ մտածել անել, ինքը ցավոք սրտի մահացավ։ Վարուժան, իմ ավակ եղբայրը, իմ հայրը, մեր մեջ այդ հարաբերությունն է, դրա համար ես այդպես եմ ասում, երկով իմ շատ լավ իմ կյանքիս ընկեր, իմ ամենամոտ ընկերը, այն մարդը, ով սաղ կյանքը ծառայել է, ծառայում է իմ համար օրինակ, վառ օրինակ, ընտանիքի մարդու, վառ օրինակ, լավ հոր, թասիբով մարդու, հայ մարդու։ Պարոն Վարուժան, ինչ կմաղթեք ձեր որդուն։ Դե ծնողը ինչ կարա իր երեխուն մաղթի։ Այն ամենը, այն դաժե ամենաշատը ինչպես կմաղթեմ ինձի, ընդքը դի չեմ ցանկանա։ Իրանք ցանկանա, որ այդ ամեն ինչ իր համար լավ լինի։ Դե սա կյանքներս էլ ասենք ենք ուզեցել ենք, արել ենք, որ իր համար լավ լինի, փառկացու մեր ուժերով, հիմնականում իր ուժերով, ու հիմա ես ոնց ասեմ, հպարտանում եմ իմ երեխեքով։ Եվ Մոսկվան նաև քեզ համար դարձավ սիրո հաստատման քաղաք, որովհետև այնտեղ հանդիպեցիր քո երկրորդ կեսին, չէ՞։ Ինչպես եղավ ձեր հանդիպումը։ Իդեպ կինը տանն է, չէ՞։ Շատ մոտիկանա։ Ինքը իրավաբան է, հիմա էլ աշխատում իրագործով, եկել էր Մոսկվա դատական պրոցեսի, ու ոնց որ եկել էին հետո դրանից հետո հաճտելու այն ռեստորանում, որտեղ ես երկում էի։ Ընդհանուր ծանոթներ մենք ունենք, դե ծանոթացանք մի սեղանի շուրջ խոսալով, շփվելով, համակրանք կար։ Հետո սկսեցինք արդեն սոցիալիտերում գրվել, շփվել, դրանից հետո արդեն հանդիպում, հա, ինքը Վոլգոգրադից էր, հետո տեղափոխվավ իրագործով Մոսկվա։ Ես էլ դենդեղ ապրում էի, այդ ընթացքում ես եկա Երևան, մեր շփումը ոնց որ տարածության վրա էր, Երևանից Վոլգոգրադ, տենց էինք շփվում, հետո ինքը տեղափոխվեց Մոսկվա, ես էլ նորից հետ գնացի Մոսկվա, ոնտեղ արդեն շարունակվեց, հա, այսօր ունենք հրաշք ընտանիք, հրաշք բալի, գեղեցիկ եւ հասկացող ինձ սիրող կին, ես Աստծուն շատ հող շնորհակալ եմ, որ իմ կյանքի հենց այս ենց է դասավորվել։ Душе мое весна с тобою зацветет. Забери, замани за собою в это наше лето сердце мое. Хочет тепла, забери, замани за собою в это наше лето сердце мое. Хочет тепла. Ով առաջինը քեզ շնորհավորեց ծննդյանը տոնի կապակցությամբ։ Ծննդյանը տոնի կապակցությամբ, ասեմ, երեկոյան 11-ի կոմեր էր, մինչև 12-ը, մենք ընկերներով, իմ ընկերս էլ ինձ սյուրպրիզ արեց, Մոսկվայից եկել էր, մանել էր Երևան, իրանք նստացին, ինձ զանգեցին, հրավիրեցին, ես գնաց իրան տեսա, ճիշտ ասած զարմացա, ես այսօր իրիկունը թռնելու է ինքը, եկել էր այդ գիշերը, մետ անցկացնել, շնորհավոր էր, տենց էր դասավորվել, նստացինք 12-ին, 20-15 պակաս, դուրս եկանք, ագրաս այս պրաղիկները մամայինն է, ես իմ մոտ սովորություն կա ամեն տարի, իմ ծնունդի օրը, եթե դաժե ես տեղ չեմ, ընկերներից մեկին խնդրեմ, որ մետոն ծաղիկ բերեն մամային, դա իմ շնորհակալությունն է, ու դեռ ստացավ այն սեղանի շուրջ ամենաառաջինը ընկերները շնորհավորեցին։ Ընդդեմս բոլորով միասին եկանք մեր տուն, կներես, բոլորով միասին եկանք մեր տուն, մի 5-6 հոգի մարդ, այդպես մամաս այնպես սկառնված, չգիտի ինչա կատարվում, ցաղիկներով անոր շնորհավորեցինք, տուններ նստեցինք, մի թեթև նշեցինք, չի սիմվոլիկ
Ու գնացինք շարունակելու։ Յուլիա, моя супруга, я буду отвечать на русском, она тоже, потому что она по-армянски не понимает русское. Բայց կամաց-կամաց կսովորեցնես, չէ՞։ Մեծն եմ Մոսկվայի։ Իսկ տանը Մոսկվայում հայերեն երբեմն խոսում ես, թե բալիկի, թե դա բարեր կա հայերեն շատ, որ ինքը հասկանում է։ Ես լավացում նոգի, որ դա։ Ինչ բարեր գիտի Յուլիան հայերեն։ Կյանք։ Ты знаешь, да, что это значит? Да, я знаю несколько слов, но не, как бы немножко понимаю, но очень сложно мне. Я меня отбанишь, Чемка, я одну вещь вспомнил, не могу не рассказать. В общем, первое время, когда у нас уже совместная жизнь, все такое, она ни одного слова не знала по-армянски. Я решил поприкалываться над ее нервами чуть-чуть. И говорю: Юль, у нас так принято, когда мужчина домой заходит, жена говорит ему: здравствуй, барев, о им тиракал. Издевался, да. И я каждый день заходил домой, она барев, о им тиракал. Շուտով ձեր քրոջ, եղբոր, սիրացիակի կամ միգուցե ընկերոջ ծննդյան տարեդարձն է եւ մտածում եք ինչ անակնկալ մատուցել։ Մենք պատրաստ ենք ձեզ օգնել։ Աստղածնունդ հեռուստանախագծի ստեղծագործական թիմը, ելնելով արտերկրում եւ Հայաստանում բնակվող բազմաթիվ հեռուստադիտողների առաջարկներից, ուշադրություն պատրաստ է նկարահանել եւ հեռարձակել հենց ձեր ծննդյան տարեդարձերը։ Պարզապես մնում է հավաքեք նշված հեռավսահամարը եւ անակնկալը պատրաստ է։ Աստղածնունդը շուտով կլինի նաեւ ձեր տանը։ Շատ հետաքրքիր է, կյանքում կա մի նվեր, որը ստացել ես եւ այն քեզ համար անփոխարինելի է եւ նման չի այլ նվերների, որը քո ամենաթանկ նվերն է։ Ման, մի հատ կբերես այն նվերը, որ երեք ինձ տվել ես։ Արդեն հետաքրքիր է։ Թանկ նվեր կյանքում չի կարելի։ Ես մի օր խոսքի մեջ մորս ասեցի, որ ես Մոսկվայի իմ տանը չունեմ, հայկական մեր սենց անենք, աստվածաշունչ աղբերես։ Օրիգինալ։ Իշերը մամաս ինձ նվեր տվեց, ցավոտ տանը, մերսի շատ։ Ես սա քեզ է տանելու ես Մոսկվա։ Պայման, բացի այն, որ տանելու եմ Մոսկվա, ես չգիտեմ Մոսկվայում ես կապրեմ հետո հետագայում, թե չեմ ապրի, որտեղ ես հիմնավորվեցի, որտեղ եղավ իմ տունը, ես միշտ լինելու եմ տան ամենա հայրապետի Վազգեն առաջի ստորագրությամբ, իր հրատարակչությունն է, Ոսկե ջուր։ Ինչ կմաղթես քո ամուսնուն ծննդյան տոնի կապակցությամբ։ Конечно, долгих лет жизни, чтобы ты всегда был рядом с нами, чтобы все твои желания, мечты, они непременно всегда сбывались. Дай Бог. Спасибо. Իսկ Յուլան արդեն սորել է հայկական տոլմա պատրաստել, գիտի բաղադրա տոմսը եւ էլ ինչ հայկական ուտեստներ է սորել։ Առասարակ սիրում է Հայաստանը, հայ հայերի գագիտի արմենյացի блюдо умеешь готовить? О, это. Голубцы. Умеешь делать? Да, мама меня научила толма, да, это вообще корона её блюда. Теперь в нашей семье это тоже для праздника самое то. И когда-то через годы встречу я твои глаза, улыбнусь, скажу я здравствуй, и утихнет боль моя. Но никогда ты не узнаешь, что это значит жить без тебя. Я тебе желаю счастья. Да, люблю Армению очень. В первый раз мы были в прошлом году с сыном. Нам очень понравилось. Климат потрясающий, воздух, вода. Конечно, с Москвой это не сравнится, поэтому как бы как лето мы всегда здесь. Значит, жизнь без тебя. Я тебе желаю счастья. Ինձ շատ հետաքրքրեց այս պատին փակցված աստեղնագործությունը, շատ հետաքրքիր է, եւ այստեղ գրված է մամա, ում ձեռքի աշխատանք։ Իդեպ սա հայերեն տարերով գրված մամա բառը իմ տիկնոջ ձեռքի աշխատանքն է, ինքը աստեղնագործությունով հոբի զբաղվում է տանը, շատ շատ ունի նման գործեր արած,
Ամբողջությամբ նրա ձեռքի աշխատանքն է։ Ամբողջությամբ սա ամենափոքր նկարներից երևի մեկն է։ Մեր հարսանեկի օրը մենք ես ու տիկինս նվերտվեցինք համ իր ծնողներին, համ իմ ծնողներին։ Տոմացարի պես բան ոնց որ էլի ցենս գեղեցիկ ընտանիքի անդամների նկարները, որտեղ տեղադրվեն։ Այսօր մեր ձեր բալիկն է, երբ սա փոքր մեր հասկնիկան նկարն է, երեխուս 11 ամսեկանն է այս նկարը, ես ու եղբայրս ենք, հայրս, մայրս, ես ու տիկինս, երեխես, ես կինս, բրավո, ֆեմիլի։ Իսկ ու՞մ է տաղացումն էր սա։ Վարամ, ամուսնությունը փոխում է կյանքի ընթացքը։ Միանշանակ։ Բայց երեխան ավելի շատ է փոխում, քան ստի ամուսնությունը։ Երեխան այսինքն 180 աշխատանքը փոխում է կյանքը։ Իսկ ասում են առասարակ, երբ որ մարդն ամուսնանում է, մի տեսակ հաջողությունները սկսում են առաջնորդել, այսինքն ավելի հաջողակ ես դառնում, այդպես է։ Որ ճիշտն ասեմ, ես դժգոհելու բան չունեմ, ես միշտ հաջողակ եմ եղել։ Ինչքան դժվար է եղել կյանքը, միշտ մի դուր իմ համար բացվել է ու հաջող դուր։ Ես ինձ համարում եմ հաջողակ մարդ, ես շատ շնորհակալ եմ Աստծուց, որ ես իրոք այդ բախտին եմ արժանացել, որ նման հաջողությունները ինձ կյանքում չեն լքել, բայց ավելի շատ գեղեցկացնում է կյանքդ, ոչ թե հաջողությունը, բերում էլ գեղեցկացնում։ Առհասարակ ցանկացած առիթի ժամանակ միշտ էլ մտածում եք, ինչ նվիրենք Հոբելյարին, եւ հատկապես որ Հոբելյարը հակառակ սեռի ներկայացուցիչ է լինում, այս դեպքում արդեն մեզ օգնում են ծաղկեփնջերն ու գեղեցիկ ծաղկային կոմպոզիցիաները։ Իսկ որտեղից պետք է ձեռք բերել այդ գեղեցիկ ծաղիկներն ու ծաղկային կոմպոզիցիաներն ու փնջերը։ Միանշանակ Գարեգին Նժդեհ 22 կոտորակ 3 հասցեում գտնվող Մագա ծաղկի խանութ սրահից։ Մինչ դեռ գալը մենք արդեն վլանավորել ենք, ոնց որ ասեցի, որ գնանք եկեղեցի, որովհետև անցած տարի հենց այս օրը իմ 35-ամյակին ես որոշեցի մեծ շուկով, ոնց որ ասում են, չէ՞, ծննդնշել եւ այդ օրն էլ, հենց այդ նույն օրը երեխայիս կնքել եմ։ Էլի Հայաստանում, հա, որովհետև շատ մարդիկ չկարացան ներկայանան իմ հարսանիքին Մոսկվայում։ Դա համար ես տեղ ասեցի, ոնց որ համ երկրորդ հարսանիք իմ հոբելանական առիթեր ամեն 35-ամյակ, հա, ու երեխային ես միտքուն եկ ընկելու։ Մի անգամից հենց այդ օրն էլ կնքել եմ երեխուն ու այսօր ասեցին գնանք տիկնոջս հետ Սուրբ Սարգիս եկեղեցին, դուք էլ եկաք շատ մեծ հաճույքով, ձեր հետ կկիսեմ իմ օրը, միասին կգնանք։ Վահրամի կինը երեխայի հետ քիչնի ներքև, որպեսզի Վահրամը գնա եկեղեցին ընտանիքի հետ, այստեղ Վահրամը մարդկանց ողջունեց։ Վահրամ, կներկայացնես։ Շատ մտերի մանկական եմ ընկերնա, մի Բաքում իրար հետ մեծացել ենք, այսօր նաև Կարենիկ քրոջ տնունդն է, մենք բոլորս միահայտում ենք մեծացել, ստեղ ենք ծնվել, մեծացել ենք, հավալա խաղացել եք իրար հետ, խաղացել հավալա, հալամոլա, ամեն ինչ խաղացել ենք, ռոցի, չգիտեմ, չլիկ դաստա, ամեն ինչ խաղացել ենք, թե պահքը ոցի ամենալավն ու բարին կմաղթեմ, որ ուրախանում եմ շատ իր այս աճով, զարգացումով ու շատ ուրախ եմ ու ավելի լավ, ավելի պայծառ, ավելի ուրախելի երգեր միշտ Վարամը մեզ տրամադրի, ինչ ասեմ։ Շնորհակալ եմ, շնորհում ենք նաև ձեր քրոջ ծննդյան տարեդարձ ու լավագույն մաղթանքներ ենք հղում։ Սելի հեռուստադիտող Վահրամ Վազյանի բնակարանից տեղափոխեցինք Սուրբ Սարգիս եկեղեցու բակ, որովհետև մեր այսօր Հոբելյարը որոշել է իր ծննդյան օրվա շարունակությունը նաև նվիրի աղոթքին, հավատքին, քրիստոնեությանը։ Վահրամ, արվեստը, երգն ու երաժշտությունը մոտեցնում է հավատքին, թե հեռացնում է, թե խանգարում է։ Հստում է, մոտեցնում է միանշանակ, որովհետև առանց հավատք մարդը ընդհանրապես չի կարող գոյություն ունենալ, ես դեռ որպես մարդ, որպես հոգով, ամեն ինչով մարդ, դրա համար հավատքը միանշանակ ամեն հարցում է օգնում։ Այդ ներքին ուժը, որ դու զգում ես, կոմ ես, որ դու գիտես, այդ ներքին ուժը, որ կա, ինքը արդեն մարդու ստիպում է, որ մարդ անի են, դաժը անհավանական բաները, ես որ նա կյանքում չէի պատկերացնում, որ ես կարամ ստեղծագործեմ,
Գտել է հավատքից կը։ Պետք է բնական տված աստու կողմից տված շնորհքա, որը որ Վահրամ, ձեր ամուսնությունը, քո եւ կնոջդ միությունը եկեղեցով արդեն հաստատված է, թե դեռ ոչ, եկեղեցով հաստատված չի, քանի որ մենք հավանակում ենք Մոսկվայում, ես չեմ ուզեցել այնտեղ որտեմ եկեղեցի как венчаться я не хотел там. Я хотел в своей стране, в своем городе, в своей церкви. Прямо к спасенк меня город замана кансты, я встаю пойман кильни да. Зели Рустади Тох, я вас мег анкам нашел, что райсо мэр хобеляра им шат, я мэр шат сирели. Еркич Вахрам Вазян, не офтунуме Ирценендян, ինչպես նա նշեց 36.22-րդ ամյակը Վահրամ ջան ծնունդդ շնորհավոր մի ժպտա եղիր առողջ երջանիկ քո տիկնոջ քո բալիկի հետ միասին եւ թող որ այն աղոթքները որոնք որ այսօր պետք է բարձրացնես առաստված թող այդ աղոթքները եւ աստծո ամբողջ ուժը քեզ ու քո ընտանիքին լինի թեր թիկունք եւ պահապան իսկ հիմա մենք Վահրամին իր ընտանիքի հետ թողնենք հանգիստ որպեսզի նա գնա վարի մոմերը եւ աղոթի ու իր նպատակների այդ գեղեցիկ բուրընցանք ությունները դառնա իրականություն շնորհավոր ծնունդդ Սելի հեռուստադի տող այսօր այսքանը պարզեցինք, որ Վահրամին առաջին անգամ Ռուսաստանի Դաշնություն հրավիրեց տաղանդավոր, սիրված երգիչ Անատոլի Դնեպրովը։ Պարզեցինք, որ նաև անցյալ տարի այսօրը Վահրամը հայ առաքելական եկեղեցում իրականացրել է իր որդու մկրտության արարողությունը։ Ծնունդդ շնորհավոր Վահրամ։ Մհեր անկեղծ ասած այնքան խոսեցի կոկորտս չորացելը, բայց ես վերջի տողն էլ ասեմ ու եզրափակենք։ Իրական աստղերը բնակվում են երկնքում, առայժմ ես գնամ ջուր խմելու։